Միջ սենյակա ինդրների մեծ տեսականի իդեալ համակարգի խանութ ծրախներում, սկսած 29,900 դրամից։ Քաղաքական եւ քաղաքացիական ուժերի ներկայացուցիչներ բողոքի ակցիան իրականացնում Հայաստանում Բելարուսի դեսպանատան դիմաց ի պատասխան այդ երկրի նախագահի Հայաստանի հասցեին հնչեցրած հերթական անհարգալից հայտարարությունների նրանք Հայաստանի արտգործնախարարությունից պահանջում են Բելարուսի հետ դիվանագիտական կապերի խզում։ Արցախի քաղաքական գործիչները կհանդիպեն Վարդան Օսկանյանին, որը արտերկրում տասնյակ հանդիպումներ է ունեցել, այդ թվում Տոյվո Կլարի հետ, ինչ սпасել արցախայերի վերադարձի հարցով ստեղծված հանձնախմբի գործնեությունից։ Աշնանը տեղի ունենալիք Վրաստանի խորհրդանական ընտրություններին ակնդետ հետևում են ինչպես արևմուտքում, այնպես էլ Ռուսաստանում, ինչ ուղղությամբ կգնա Վրաստանը դեպի արևմուտք, թե հյուսիս։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանին տուգանել է 100 000 դրամով, մի շարք նախկին պաշտոնյաներ էլ ապօրինի գույքի բռնագանձման գործերով հրավիրվել են դատախազություն։ Բարի կեսօր, ես Ժիրայր Ոսկանյանն եմ, թողարկումը սկսելու ենք Բելարուսի դեսպանատան մոտ տեղի ունեցող բողոքի ակցիայի մանրամասներից։ Եվ այսպես մի շարք քաղաքական ու քաղաքացիական ուժերի ներկայացուցիչներ բողոքի ակցիան իրականացնում Հայաստանում Բելարուսի դեսպանատան դիմաց ի պատասխան այդ երկրի նախագահ Լուկաշենկոյի Հայաստանի հասցեին հնչեցրած հերթական անհարգալից հայտարարությունների։ Նրանք Հայաստանի արտգործնախարարությունից պահանջում են Բելարուսի հետ դիվանագիտական կապերի խզում։ Հիշեցնեմ, որ նախորդին Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն իր հարցազրույցի ընթացքում հերթական անգամ խրատներ է տվել Հայաստանին ու հայ ժողովրդին, թե որն է իրական ճշմարիտ ուղին մեզ համար եւ հետո ավելացրել, թե Հայաստանը պետք չէ արևմուտքին, նշելով, որ միայն ՀԱՊԿ ԵԱՏՄ-կառույցներն են, որ կարող են պաշտպանել Հայաստանի շահերը։ Ну, вы видите и политику, о ней даже я и не обращал внимания, и говорить не хочу о Армении. Ну что за политика? Ну кому армяне? Кому армяне нужны, кроме нас? Никому они не нужны. Пусть развивают свою экономику и ориентируются на то, что у них есть. Какая Франция? Какой Макрон? Завтра Макрона не будет, и все забудут про эту Армению. Հիշեցնենք, որ վերջին 2 օրվա ընթացքում Բելարուսի նախագահը եւ Ռուսաստանի արտգործնախարարը Հայաստանին տարբեր մեղադրանքներ են ներկայացրել, որը հարուցել էր Հայաստանի պաշտոնական ու հասարակական շրջանակների զայրույթը։ Իդեպ Լավրովի արած հայտարարության վերաբերյալ ուշագրավ գրառում է կատարել լրագրող Թաթուլ Հակոբյանը, որը ներկայացնում եմ ձեր ուշադրությանը։ 2020 թվականի նոեմբերի 9-ի հերակողմ հայտարարության բոլոր կետները ոտնահարված են, ավելին Արցախը ենթարկվել է էթնիկ զտման։ Էթնիկ զտումը տեղի ունեցել Ռուսաստանի խաղաղարար շարակելության ներ կայության պայմաններում։ Չեմ ասում, որ մեր աղետալի պարտության մեղավորը Ռուսաստանն է։ Ռուսաստանի արտգործնախարար Լավրովի հերթական հայտարարությունը Արաքսի ափով Ադրբեջանի եւ Թուրքիայի միջև հաղորդակցություն հաստատելու շուրջ ռուսական վերահսկողության տակ նշանակում է հետեւյալը. Ռուսաստանը Ադրբեջանին կանաչ լույս է տալիս Հայաստանի վրա նոր հարձակում գործելու համար։ Չեմ ասում, որ վաղը Ադրբեջանը պատերազմ է սկսելու։ Չպետք է նեղվել ու նեղանալ Լավրովի խոսքերից։ Նա գերտերության արտգործնախարար է, որի շահերը այսօր համընկնում են Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ։ Պետք է կառուցել արտաքին քաղաքականություն հրաժարվելով արատավոր ու պարզունակ հավերժ բարեկամ, հավերժ թշնամի փակ շղթայից։ Խոսքը Ռուսաստանի հետ թշնամանալու մասին չէ։ Հակառակը պետք է փորձել ճիշտ աշխատել Ռուսաստանի հետ։ Ռուսաստանի, Ադրբեջանի եւ Թուրքիայի ու մյուս երրորդ երկրների հետ դիվանագիտության հիմքում պետք է դնել սառը իրապաշտությունը։ Մամուլը գրում է, որ Արցախի հարցով հատուկ հանձնախումբը, որի կազմը ի դեպ հայ հանրությունից այդպես էլ գաղտնի է պահվում, հերթական շրջագայությունից վերադարձել է եւ մոտ օրերս Արցախի քաղաքական գործիչները կհանդիպեն Վարդան Օսկանյանին, որը արտերկրում տասնյակ հանդիպումներ է ունեցել, այդ թվում Տոյվո Կլարի հետ։ Հանդիպման նպատակն է հասկանալ, կա հավաքական վերադարձի հնարավորություն, թե ջանքերը զուր են։ Այս առումով կարելի է հանգիստ լինել, Տոյվո Կլարը պաշտոնին հրաժեշտ է տալիս, բայց մինչ այդ հասցրել է ասել, որ Լեռնային Ղարաբաղի հայ բնակչության եւ Հայաստան-Ադրբեջան
մարդկանցների վերադարձը չի կարելի փոխկապակցել։ Դժվար չէ բռնագաղթված մարդկանց ներշնչել, որ այդ հայանպաստ հայտարարությունը չէր լինի, եթե Վարդան Օսկանյանը նրան չհանդիպեր։ Ղարաբաղյան շարժման և պետականության պատմությունը նման բազմաթիվ դեպքեր գիտի։ Ժամանակ կար, երբ Հայաստանի արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանը վստահեցնում էր, որ Լատինական Ամերիկայի երկրներից մեկը շուտով Լեռնային Ղարաբաղի անկախությունը կճանաչի, իսկ Ստեփանակերտում նույնիսկ երկրի անունն էին տալիս Ուրուգվայ, որը աշխարհում առաջինն է դատապարտել հայոց ցեղասպանությունը։ Բայց եկեք դիսոնանսին հետևենք։ Օսկանյանը Լեռնային Ղարաբաղի խնդրին լուծումներ ինչու է արևմուտքում փնտրում։ Մոսկվան Վարդան Մինասիչի առջև դռները փակել է եւ Լեռնային Ղարաբաղ ու հայ բնակչության վերադարձ արտահայտությունները լսել անգամ չի ուզում, իսկ արևմուտքը իր Ղարաբաղանպաստ ծրագիրը ինչպես է իրականացնելու, եթե Ստեփանակերտի քաղ էլիտան Հայաստանի իշխանություններին քննադատում է Ռուսաստանի հապկի հետ ռազմավարական համագործակցությունը խաթարելու մեջ։ Այդ տրամաբանությամբ Վարդան Օսկանյանի վիզավին ոչ թե Տոյվո Կլարը, այլ Ռուսաստանի արտգործնախարարության հատուկ բանագնաց Իգոր Խովայևը պիտի լիներ։ Այս անտրամաբանական քայլը կարելի է համարել քաղաքական Ստեփանակերտի ոչ ադեկվատության եւս մեկ դրսեւորում կամ պարզապես անտեսել, որովհետեւ Օսկանյանի հանձնախմբի ստեղծում եւ նրա շրջագայությունները այն են, ինչ ռուսները ձևակերպում են շատ առարկայորեն. Իգրա Սվեչ Նյուստոյտ։ Իսկ ահա նույն աղբյուրի մյուս տեղեկությունը, որ Արցախի քաղաքական գործիչները ձևավորում են իրավաբանական խումբ հիմնավորումներ գտնելու, որ եթե իշխանության հարատևությունն ապահովելու համար ընտրությունների անցկացումը հնարավոր չէ, ապա օրենսդիրներն իրենք կարող են սեփական լիազորությունները երկարաձգել, պարզապես ցինիզմ է։ Այսինքն լուծարված Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ազգային ժողովը Երևանում կարող է նիստ գումարել եւ որոշել, որ ինքը մինչեւ 2030 թվականը շարունակում է ներկայացնել Արցախի ժողովրդին։ Դրա համար են ոմանք եւ որոշները Երևանի տարբեր համայնքներում բռնագաղթված մարդկանց այդ հանդիպումներ ու թաղային հեղինակությունների կերուխումներ կազմակերպում։ Դրա համար են Facebook-յան քաջամարտիկներ հավաքագրում անվանարկելու նրանց, ովքեր Արցախի ազգային ժողովին առաջարկում են քաղաքական գոնե 1 հասուն որոշում կայացնել՝ ձևավորել բանակցող մարմին, օշտել նրան լիազորություններով, դիմել Ադրբեջանի իշխանություններին, ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրներին, միավորված ազգերի կազմակերպությանն ու փորձել Բաքվի հետ մտնել գործնական քննարկումների մեջ։ Այն էլիտան, որ Եվլախում Ալիևի ներկայացուցիչներից բենզին է խնդրել, բանակցունակ չէ։ Այն էլիտան, որ ժողովրդին թողել է մորեմերկ, իսկ իր բիզնեսները Երևան տեղափոխել եւ հղփանում է բռնատեղահանված բնակչության անունից խոսելու ոչ օրինակ, ոչ առավելևս բարոյական իրավունք ունի։ Ոչ էլ որևիցե արցախցի Վարդան Օսկանյանին է լիազորել, որ իր անունից Կլարի հետ քննարկում ունենա։ Եվս մեկ ուշագրավներ քաղաքական տեղեկություն, որը ներկայացնում եմ ձեր ուշադրությանը, 168 ՏՄ Հայաստանի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի գրասենյակից հետաքրքրվել են, արդյոք նախագահ Սերժ Սարգսյանը կարճատև այց է կատարել Ռուսաստանի Դաշնություն, ինչպես երեկ գրել էր թերթերից մեկը։ Սերժ Սարգսյանի գրասենյակից պատասխանել են, որ նա Ռուսաստան այդ նրա Ռուսաստան այցի մասին հրապարակում հապատեղեկատվություն է։ Ավելին Սերժ Սարգսյանը 2018 թվականի իշխանազավթումից հետո որևէ այց չի կատարել Ռուսաստանի Դաշնություն, ասել են գրասենյակի։ Հետաքրքիր է երրորդ նախագահ Սարգսյանի գրասենյակի հերքումը այն տեղեկության առնչությամբ, որ նա եղել է Ռուսաստան եւ Հայաստանի ներքաղաքական թեմաների առնչությամբ զրույց ունեցել մի քանի ռուսաստանահայ մեծահարուստի հետ։ Հետաքրքիր լոկայն չէ, որ գրասենյակը հերքելով Ռուսաստան այցի մասին տեղեկությունը շեշտել է նաեւ, որ 2018 թվականի իրենց բարերով ասած իշխանազավթումից հետո որևէ այց չի կատարել Ռուսաստան։ Արդյոք ակնարկը այն է, որ Սարգսյանը հենց Ռուսաստանին է համարում 2018-ի հեղինակ եւ այդ իսկ պատճառով առ այսօր չի կատարել ոչ մի այց։ Թե երրորդ նախագահը փորձում է ակնարկել Ռուսաստանի Դաշնության հետ երկրորդ նախագահի կապերը իր վերաբերյալ տեղեկատվության հետևում տեսնելով նրա շրջանակը։ Բայց պետք չէ բացառել եւ այն, որ աջ ձեռքը կարող է գրել մի տեղեկություն, իսկ ձախը հերքել այն, հերքել ըստ տրենդային շեշտադրումների տվյալ դեպքում ոչ մի այց Ռուսաստան։ Սրանք իհարկե վարկածներ են, սակայն երկրորդ ուշագրավ հանգամանքային է, որ երրորդ նախագահի գրասենյակը հերքում է Ռուսաստան գնալը, իսկ ահա տեղեկատվության մյուս բաղադրիչը՝ արտահերտ ընտրության պատրաստվելը, վարչապետի թեկնածու ունենալը կոնկրետ անուն ազգանունով, նրա գրասենյակը չի հերքում։ Համարում է, որ հերքումը տարածվում է նաև ամբողջ բովանդակության վրա, բայց չէ որ կարելի է չգնալ Ռուսաստան, բայց պատրաստվել արտահերտ ընտրության։ Իսկ Սերժ Սարգսյանի գրասենյակը որևէ կերպ չի անդրադառնում հրապարակված տեղեկատվության այդ բաղադրիչին։
Եվ այժմ զրուցելու եմ քաղաքագետ Ռոբերտ Ղևոնդյանի հետ։ Ողջույն պարոն Ղևոնդյան, շնորհակալություն մեզ միանալու համար։ Պարոն Ղևոնդյան, նախ սկսենք Բելարուսի նախագահի հայտարարություններից եւ այսօր Բելարուսի դեսպանատան դեմ իրականացվող բողոքի ակցիայից։ Դուք արդյոք նաեւ պահանջի հետ եք համամիտ եւ կարծում եք, որ այն համարժեք է խզել կապերը, դիվանագիտական կապերը Բելարուսի հետ։ Ես կարծում եմ, սա առօրեական է եւ պետք է իրականություն դառնա դեռևս այն ժամանակ, երբ Հայաստանի վարչապետը իր խոսքերով տեղեկացել է, որ Բելարուսը ինչպես մեկ այլ հաղպետության նախապատրաստել 2020 թվականին Հայաստանի եւ Արցախի դեմ պատերազմը, բայց Հայաստանը չգիտես ինչու որևէ գործողություն այսօր չի իրականացրել, եւ դա թույլ է տալիս ավելի դեկտիանալ, ինչու մենք տեսնում ենք հետագա հայտարարություններում, խոսքերում Բելարուսի թե նախագահի թե այլ պաշտոնյաների, ինչ եւ ի վերջո եթե հասնենք այն օրվան, երբ Բելարուսի նախագահը նման կերպ ընդունել է դարձ արտահայտել Հայաստանի նկատմամբ, Հայաստանի առաջին ներկայացուցիչ իշխանություններն են եւ ճիշտ է, որպեսզի ամիջապես Բելարուսի դեսպանը կանչ վերարտակին գործերի նախարարություն, նրան բողոքի նոտա հանվել եւ այլն, ինչպես ընդունված է միջազգային պրակտիկայում, բայց քանի որ Հայաստանի իշխանությունը այս հարցում անգործություն է դրսեւորում, հավանաբար հասարակական հատվածում գործողությունները այլընտրանք այս բանի չունեն։ Բայց այնուամենայնիվ որոշակիորեն այստեղ հակասություն չի առաջանում, քանի Լուկաշենկոն նախագահ է Բելարուսում, Հայաստանի ոչ մի պաշտոնական պատվիրակություն այնտեղ չի լինելու, ընդհանուր միջև հարց դրվի դիվանագիտական հարաբերությունների վերանայման եւ այլն, բայց օրինակ Բելարուսի հետ լինել հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության ԵԱՏՄ-ի անդամ, հապկում իհարկե չխոչընդոտել որոշումների կայացմանը, որոնց մասնակցում է նաեւ Բելարուսը, եւ այդ որոշումները ազդում են եւ վերաբերում են նաեւ Հայաստանին։ Հակասությունը ընդհանրապես նրա միջև, որ Հայաստանը նման կազմակերպության անդամ է մինչև օրս, մինչև 2024 թվականի օգոստոս, սա ոչ միայն չի բխում Հայաստանի Հանրապետության շահերից, այլև անդրամաբանական է, եւ այստեղ շատ մեծ մեղք ունեն Հայաստանի իշխանությունները, իրենց չափից դուրս վախկոտությունը, զգուշավորությունը, ամեն ինչ ցկցկելը այնքան ինչքան հնարավոր է, եւ հասնելը այն իրավիճակին, որի դեպքում որ ակնհայտորեն այդ կազմակերպությունը ցույց են տալիս, թե Ռուսաստանը տարբեր դեպքերում, թե Բելարուսը ցույց են տալիս, որ Հայաստանը ընդհանրապես այդտեղ անելիք չունի։ Ես բազմիցս նշել եմ, որից կկնեմ, որ Հայաստանը բաց է թողել լավագույն առիթները եւ ամենահարմար պահերը եւ հապկից դուրս գալը կարելի կլիներ բավական բարձր գնով վաճառել, թե Ռուսաստանի վրա, թե այլ ուղություններով այսօր հարկից դուրս գալը Հայաստանի համար դարձել է ամենը ընդհանցակարգային հարց, բայց այդ ընդհանցակարգային հարցը մենք չենք լուծում եւ ծախողում ենք։ Ինչ վերաբերում է կոնկրետ Բելարուսին այս հարցում, այո, իսկապես ընդհանուր համատեքստում Բելարուսի լեկտիությունը այս պահին հասել է այնպիսի ծավալների, որի դեպքում, որ Հայաստանի իշխանությունները պետք է հարցը դնեին դիվանագիտական հարցերի խոսման եւ ոչ թե խոսեին այն մասին, թե չեն այցելելու Բելարուս։ Սա նմանվում է նրան, որ օրինակ Հյուսիսային Կորեան ինչ որ սանկցիաներ պատճառիչներ է սահմանում ամերիկացիների նկատմամբ, այն դեպքում, երբ ամերիկացիները որևէ մտադրություն չունեն մոտակա հարյուրամյակում այցելելու Հյուսիսային Կորեա։ Իսկ Հայաստանի, քանի որ խոսեցինք այս մասով, Հայաստանի արտգործնախարարության արձագանքը Սերգեյ Լավրովի հայտարարություններին, պարոն Ղևոնդյան, Սերգեյ Լավրովը առաջին անգամ չէ, որ ասում է, որ Հայաստանի իշխանությունները սաբոտաժ են ենթարկում կոմունիկացիաների ապաշրջափակման գործընթացը, ինչու հիմա արտգործնախարարությունը որոշեց այդպես համակարգված կետ առ կետ անդրադառնալ եւ բավականին սուր արձագանքել ռուսական կողմին։ Ճիշտ ասած չեմ կարող ասել, թե կոնկրետ ինչու էր այս ժամանակամիջոցը ընտրված եւ կոնկրետ այս հայտարարությունը ընտրված, դա պետք է մի այդ հարցի պարզանալու դա հենց արտաքին գործերի նախարարությունը, բայց այստեղ պետք է նկատել, որ զուգահեռներ կան Լավրովի հայտարարության եւ տարածաշրջանում տեղի ունեցող որոշակի գործընթացների միջեւ, առաջինը դա Պուտինի այցն է, Ադրբեջան, ոչ այդ Շրգուի այցն է, Իրան եւ Ադրբեջան, ոչ այդ Իրանի եւ Իսրայելի միջեւ ճգնաժամավորը որոշակի զարգացումներ պետք է ունենա բոլոր նախատեսումների, այսինքն այստեղ մենք ունենք
մի իրավիճակ, որի դեպքում գործընթացները չեն կարող ուղղակի աջ աշխատող արվել և անհրաժեշտություն կա այդ գործընթացների վերաբերյալ ունենալ հստակ դիրքորոշում և այդ դիրքորոշումը արտաքին գործերի նախարարությունը արտահայտեց։ Պարոն Խևոնդյան, նաև մամուլը գրում է, որ Արցախի ներկայացուցիչները փորձում են իրավական հիմնավորումներ գտնել, որպեսզի, չգիտեմ, իրենք իրենց լիազորությունների ժամկետը երկարաձգեն, քանի որ ընտրություններ անցկացնելու հնարավորություն չունեն։ Ես ճշտացած չգիտեմ, թե դա ինչ իրավական հիմնավորում է, որպես հասարակական կազմակերպություն կարող են Հայաստանի Հանրապետություն գործող օրենքների շրջանակներում իրենք շարունակել գործել և որոշ նույնիսկ սուբարդինացիա պահպանել իրար նկատմամբ, բայց որպես պետական կառույցներ բնականաբար չեն կարող, որովհետև Հայաստանի Հանրապետությունը գոյություն ունի մեկ պետական կառույց, դա Հայաստանի Հանրապետության օրենքներով ձևավորված կառուցվածքն է, պետական համակարգն է։ Մնացած հարցերը հավանաբար ճիշտ պիտի ուղղեր իրենց, ես լսել եմ, որ Շահրամանյանին գտնել չի հաջողվում լրագրողներին, ճիշտ ասած չգիտեմ ինչքանով է դա հավաստի, բայց եթե ի վերջո հնարավոր լինի գտնել, կարելի է այդ հարցերը ուղղել և նաև հարցնել, թե ինչ հիմքերով և որպես ով է նա Արցախի նախագահ անվանումը ինչ-որ փաստաթղթեր ստորագրել։ Եվ մասնավորապես արցախցիների վերադարձի այդ հանձնախմբի աշխատանքների մասով, այստեղից ինչ ակնկալիքներ մենք ունենք, հիշեցնեմ, որ Վարդան Օսկանյանն է գլխավորում և շուտով հանդիպելու են Արցախի քաղաքական ներկայացուցիչների հետ, քննարկելու արտասահմանյան այցելությունների և արդյունքների հարցերը, բայց հիշեցնեմ, որ միաժամանակ արցախյան կողմը մերժում է ուղիղ բանակցությունների հնարավորությունը։ Արցախի մեր հայրենակիցները, ինչպես ասացի, իրավունք ունեն իրենց գործունեությունը իրականացնել Հայաստանի Հանրապետության օրենքներին համապատասխան և կարող են ներկայացուցիչություն ձևավորել, կարող են ինչ-որ մեկին օշտել նման իրավասությունները, որպեսզի իրենց անձ հանդես դրասան, նորմալ պրակտիկա է։ Այլ հարցը ունի արդյոք այդ հավանությունը, այդ պատվիրակումը տեղի ունեցել արդյոք Օսկանյանի նկատմամբ և արդյոք Օսկանի իրավունք ունի ներկայացնել Արցախի մեր հայրենակիցներին, բայց դրա իրավական մեխանիզմները կան, ես նշեցի, եթե ցանկություն լինի օրինակ Արցախի մեր հայրենակիցների մոտ, կարելի է նման գործողություններ իրականացնել, և եթե դա տեղի ունենա և որևէ արդյունք տա, ես այդտեղ որքան ճիշտ ասած չեմ տեսնում, միայն թե դա որևէ կերպ Հայաստանի ներսում երկրորդ պետության ձևավորման պես գործոնի չվերածվի և փորձարվի Հայաստանի ներսում առանձին օրենսդրական որևէ դաշտ ձևավորել կամ գործել Հայաստանի Հանրապետության օրենքներից դուրս։ Շնորհակալ եմ դիտարկումների համար։ Զրուցակիցս քաղաքագետ Ռոբերտ Ղևոնդյանն էր։